Ողջույն, հարգելի բարեկամներ, այս մղզավանջը շարունակվում է, այս մղզավանջը կարծես թե վերջ ունի։ Փաշինյան Նիկոլը Հայաստանի Հանրապետության Գերագույն Գլխավոր Սամադուրը շարունակում է իր ազգակործան գործունեությունը։ Սրա ազգակործան գործունեությունը բնութագրվել է և բնութագրվում է հետևյալ կերպ։ Դա ձեռք է բերում ամեն կերպ, ամեն գնով հակահայկական պայմանավորվածություններ, հետագայում այդ հակահայկական պայմանավորվածությունները խախտում է, գցում է վախենալով աթոռը կորցնելուց և բերում է նորանոր աղետներ։ Որպես հետևություն տարասկային կորուստներ, խեղված ճակատագրեր։ Այս գործունեությունը Փաշինյան Նիկոլը սկսել է 2018 թվականի մայիս ամսից և շարունակում է առայսօր։ Այս գործունեությունը, այս անձնավորությունը իրականացնում է բոլորիս աչքի առաջ։ Ես վստահ եմ, որ ժամանակ կգա, եթե այս անձնավորությունը չսատկացնեն, իսկ ես շատ հույս ունեմ, որ այս անձնավորությունը չեն սատկացնի, շատ հույս ունեմ, և նա կկաղնի դատարանի առաջ, ինքը դատարանում հայտարարելու է, որ ես անում էի, այդտեղ իրենք էլ ձեռքերը, իմ ձեռքը բռնեին։ Ես կոչով ևս մեկ անգամ ուզում եմ դիմել այն անձանց, ովքեր բերել են Փաշինյան Նիկոլին իշխանության։ Եթե վատ եք զգում բերել բայից, կարող եմ ասել, ովքեր աջակցել են, ովքեր օգնել են, ովքեր Փաշինյան Նիկոլի հանցագործությունների վրա աչք են փակել, որի հետևանքով Փաշինյան Նիկոլը եկել է իշխանության։ Հրապարակեք Փաշինյան Նիկոլի, Փաշինյան Նիկոլի քաղաքական շրջապատի վրա եղած բոլոր կոմպրոմատները։ Այդ կոմպրոմատները հրապարակելով դուք Փաշինյան Նիկոլին շատ մեծ հարված կհասցնեք, հնարավոր է անմիջապես տեղի ունենա պաշտոնանկության գործընթաց։ Այս կոչին պիտի միանան նաև պարլամենտի այսպես կոչված ընդդիմադիր պատգամավորները։ Ես կարծում եմ, որ այս կոչին պիտի միանան բոլոր լրագրողները առանց բացառության, առանց այն կուսակցությունների կամ քաղաքական խմբերի, որոնց շահերը, որ իրենք սպասարկում են, այս կոչին պիտի միանան հասարակական, քաղաքական բոլոր գործիչները։ Այս կոչին պիտի միանան այսպես կոչված ինտելիգենցիայի ներկայացուցիչները, այս կոչին պիտի միանա ողջ ազգը, այս կոչին պիտի միանան այն մարդիկ, ում տղաները այս պահին ծառայում են զինված ուժերում, որոնց կյանքերի աշվին Փաշինյան Նիկոլը խումար է խաղում, և այս կոչին պիտի միանան զոհված զինվորների ծնողները։ Բոլորը պիտի միանան այս կոչին, ես կարծում եմ, որ այս տեսանյութը պիտի տարածվի, եթե տհաճ է ձեզ իմ դեմքը կամ տհաճ է իմ խոսքը, իմ ձայնը, ինձ ևս իմ դեմքը տհաճ է, իմ ձայնը ևս ինձ արդեն տհաճ է, դուք կարող եք ինքներդ ձայնագրել նման վիդեո և տեղադրել ձեր Facebook-յան էջում, պահանջելով, որ նախկին իշխանությունների ներկայացուցիչները խոսքը մասնավորապես գնում է Սերժ Սարգսյանին և խոսքը մասնավորապես գնում է Միքայել Մինասյանի մասին, հրապարակեն Փաշինյան Նիկոլի վրա եղած ողջ կոմպրոմատները։ Հիմա նաև կարող են ասել, ասում են, որ ԱԱՑ արխիվների բացումը սրանց հետ կապված, դա ներքին որոշակի նորմերի խախտում է։ Այո, ես գիտեմ, որ դա ներքին որոշակի նորմերի խախտում է, բայց երբ որ պետությունը ընկնում է կամ ազգը ընկնում է նմանատիպ ողբերգությունների մեջ, չեղարկվում են ներքին կորպորատիվ բոլոր նորմերը, ներքին կորպորատիվ բոլոր էտիկետները։ Այնպես որ դա չի անցնում, այսպես ասած կռուտի տկը պայեք ձեր գեղի համար, դուք պարտավոր եք հրապարակել ողջ կոմպրոմատները Փաշինյան Նիկոլի վրա, այլապես դուք կիսում եք ողջ պատասխանատվությունը Փաշինյան Նիկոլի է տեղի ունեցածի վերաբերյալ։ Նաև, եթե պատգամավորները չեն միանում այս կոչին, իրենք ևս պիտի հասկանան, որ իրենք կիսում են տեղի ունեցածի պատասխանատվությունը, իրենք ևս հանցավոր անգործունեության հետևանքով ստեղծում են պարարտ մտնոլորտ, որպեսզի Փաշինյան Նիկոլը շարունակի իր ազգակործան գործունեությունը։